Ողջույն, այսօր պատրաստելու եմ համեղ կարկանդակներ կարտոֆիլով և հավի մսով։ Պատրաստել եմ նաև խմորը, ահա համարյա պատրաստ է խմորը։ Դնում ենք մի կողմ։ Կարտոֆիլն եմ պատրաստում, մի քիչ սոխառած եմ արել, արդեն տրորել եմ կարտոֆիլը, կավելացնեմ այստեղ։ Կավելացնեմ մի փոքր չորացրած ռեհան և ցիտրոն, աղ և սև պղպեղ։ Գնդերը արդեն պատրաստ են։ Հիմա լցոնում ենք։ Մի քիչ բացել եմ, դրել եմ կարտոֆիլը, արդեն պատրաստի, տապակել եմ նաև հավի կրծքամիս։ Մի փոքր էլ հավի կրծքամիս եմ դրել։ Այսպես ավելի համեղ է ստացվում։ Հիմա գեղեցիկ փակում եմ, պատրաստում եմ բոլոր գնդերը այսպես։ Կթողնեմ մոտ 10 րոպե և կտապակեմ։ Երկու կողմից տապակում ենք առատ բուսայուղի մեջ։ Տեսեք, ինչքան լավ է ստացվել։ Ստացվեց անչափ գեղեցիկ և շատ համեղ կարկանդակներ։ Հիմա տեսեք, ինչքան լավ է ստացվել խմորը, միջուկը։ Պատրաստեք անպայման, ձեզ դուր կգա այս տարբերակով։ Բարի ախորժակ, ցտեսություն։